Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 1-ից 2-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 58 դեպք, որից 5-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 22, խարդախության 13, մարմնական վնասվածք պատճառելու 6, ընտանեկան բռնության 3, զենքզինամթերքի արգրավման, թմրամիջոցի հայտնաբերման և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 2-ական, բնակարանային գողության, յուրացման կամ վատնման և գույքի դիտավորությամբ վնասելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած 5 հետախուզվող, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4 և գույքի դիտավորությամբ ոչնչացնելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 21 պատահար, 2 մարդ զոհվել է, 33-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։